کسی کوچون بیه مدت سنمیم فلور سر دوس اسوات دنور چه کسی ساموس بیه کم یه گربه کوچون بیه دنم تبی کسر دچارت یه کانواند کوچون بیه مدت سنم کوار بودیاند او جشمار کیاند همار واسن زی کو فلور آن نت بر میتوند زی کو خوشگد گانچا زورس پداسند بیرون زی ایمان زیست میت زورکیونو زیست بجار تو تیر او دیر یرگی پرور تکاور نیر کزی که اوچون بیدم ادود سنن یرک کو پرنید خوزگر رسن و دروچه جمپانیرون میچ بید یرکن باسن زی دروچه پارک میچه تبید در پارچه پایچ خونه را گدسنه و پارچ را میده هرویین گدرشنا یته نوچان میچ آل کلم تون زیست بیدی گنتاناتسنس Dim tishnam nirus parbukyana tem ko tserkat bidi ergansanes, ye ko at tserkat zis bidi pyrge. Dere bidi kor zeyin ziyamar, ov der kuvo mutyuno tavidyane, ko tserkit kor zera yerese mitziker. Amen. Amen.
Piotr, Cornelius has stats. Shravir bidiele Yevanor Armaden Ntsu bidi pusni Wanor bra bidi hangchi deroche hokin imastutiam u hanjari hokin horurti u zorutiam hokin kidutiam yevatsovafin hokin
Vanigat deroche bahova bidelecvi, yevirachkerun desadzin haymat bidichitade, uviraganchnerun desadzin haymat bidichantimane. Hava akhkalin tad artarutyan bidesne, uyevrin zirgvatsnerun hamar, iravam bidihantimane. Yevir pernin kavazanova yergire bidizarne, uyir shirtumnerun hokyova amparishta bidemertsene. Եվիր մեջքի կոդին արտարություն ու իր երգամուկներուն կոդին հավադարմություն բիդրլա։ Եվ կայլը կարին հետ բիդը պնագի, ու ինձը ուլին հետ բիդը բարգի, և որդը ու արույկ արյուցը և բարարդ զվարագը մեկ դեր բիդը առածին, ու զանոն բզդիկ դղամը բիդը կշե։ Եվ գովը արջին հետ բիդը ճարագի, անոն ծակեր մեկ դեր բիդը բարգին, Եվ արյուծը արճարի պես հարդ բիդոդ է, ու գատինգեր դղան իժին ծագին վրա բիդը խաղա, և գատեն գդրվածը ծերկը կարպին պույնին վրա բիդի թնե, անոնք բիդի չվնասեն ու չաբագանեն իմ պոլոր Սուրբ լրանուս վրա, կանձի դերը, կանձի երգիր դերոչը կիդությունովը բիդի լեցվի, ինչպես չուրերը ծովը գծացկեն. Եվ այն օրը հեսեի մեկ արմադը բիդրլա, որ բիդի գայնի ժողովորդներուն տրոշակը լալու համար, զանիգա ասկերը բիդը պնդրեն, ու անոր հանքիստը պարավոր բիդրլա։ Բիդը խնդրեն, որ ջոն եղբայր Վարդանյան պեմ հարաճանար, որպեսի մեզ աղոտքով առաջնորդեր, ուրախ ենք, որ մեր եղբայրը և իր դիգին ազատուի քույր, մեր մեջ հյուրապար գտնվին Նյու-Ջերսիեն։ Ալդեն։ Հարավորյալ Սուրբայր, Բարկուդանգած գեղեցիկ Սուրբ օրվան համար, երնական օրվան, որ յուրաքանչյուր հավաքեցիկ Կուդանգի մեջ վայրեր ու գործունքները։ Այս դեր կխնդրենք, որ հանած մեր աչքերը այս առավոր, մեր հոգեկան աչքերը, որպեսի կարենանք տեսնել երկնային գեղեցկությունը, որպեսի կարենանք տեսնել երկնային զորքը, որով դեր քողքի հանգչի մեր վրա այս առաջ, որպեսի կարենանք երկնային մաստության, սորվիլ, գիտնալ, ապրիլ, մեծնալ և պատրաստվի հարդինական կյանքի։ Դեր կխնդրեմ, որ այս առավոտ քսուրքի առաջնորդը մեզ յուրաքանչյուրս, հանած մեր ոգիները, մեր սրտերը, որպես խոստի ճշմարտները, իրականությունը լան մեր կյանքի մեջ։ Օրդնի են եղբայր, որ դիտերը պատկամը, զորացուր զինք հաչտ երին բահ է, որպես իրական չուտ պար, որ բիլի խոսի, ալլա Սուրբ Հոգին առաջնորդված, և մեզի համար ալ երկնային ճաշմը, որպեսի կարենան ճաշակել դեր, և կարենան ոգևոր կյանքի մեջ ունեցնան։ Այս ամենը մեր դեր Հիսուս Քրիստոսյանով խնդրեն։ Ամեն։ Վարակ մեր երկրան թիվ 201, երորդ երկին թիվ 201, ունիմ շատ մը պարեգամներ, սագան Հիսուս պրգիչ և դեր, դեր մեր լավակույն պարեգամն է, թիվ 201, երորդ երկին։ Thank you.
Linda եւ Ալին։ Աստծո շնորհքով այսօր Սերդոթյան նոր շարք մագսկասիկ որ բիգոչեմ հոգևոր դնդեսություն։ Ունարեն οικονόμος πάρα, որ οικονομία παρέν χαράτσκουκα. Άιν βαστονιάνε, որ δάντερ γαμ κορτζαδερ γνωσανάγε, իր δάν γαμ ακραγίν κορτζέρα βαρελό համար. Οικονομία, να ευδεντεσουτιούν γεγότσβή, որ γνωσανάγε շրջանը, օրնակ հին գտագարանի դնդեսությունը, և նոր գտագարանի դնդեսությունը, որով οικονομία երկու տարբեր բաներ կնշանակի, οικονομός փառը, որ դնդեսպենեն հարաճկուկա, դնդես կնշանակե, և 20 անգամ հիշված է նոր գտագարանի մեջ. Դնդեսը պատասխանատու է կործավորներուն վրա հսկելու, ապրանքները ծախելու, տրամները կանցելու, վճարումները ընելու, ծարաները գերագրելու և մանգահասակները հոգալու։ Անգլերեն մենեջեր փառը դնդեսին հոմանիշ է, գրնանք դնդեսը գոչել նաև վերագացու, overseer։ Ձնունդոս 24 երկուքի մեջ այսպես կգարտանք, և Աբրահամ սավ իր դանը երեց ծարային, որ իր բոլոր ունեցածին վերագացուն էր։ Այս առումով Եղիազար Աբրահամի դնդեսն էր, վերագացուն էր, մենեջերն էր։ Եվ ծննդոց 15 երկուքի մեջ էլ գսե իմ դանս վրա դիրողը այս Դամասկոսցի Եղիազարն է։ Իր բյութական բոլոր կործերը նոր հանձնված էր, և Իսահակին յանքի ընկերուհի մկրտներու կործն անգամ անոր հանձնած էր։ Աստված ալ կործադեր է, և իր կործերուն վրա հավատացյալը դնդես նշանակած է։ Հավատացյալին յանքը, ու այդ յանքին է առնչություն գավ ունեցող բաները Աստուծո այգին կգազմեն։ Այդ այգին մեջ հավատացյալը Աստուծո պաշտոնյան է, Աստուծո դնդեսն է, Աստուծո վերագացուն է։ Եվ այս դնդեսությունը հավատացյալին Աստծո հետ ունեցած հարաբերության բնական արդյունքն է։ Ինչ այդ հարաբերությունը, առաջին Կորինթացի 6:19-20 մեջ այսպես կարդանք. «Չեք գիտեր, որ ձեր մարմինները դաժար են Սուրբ Հոգին, որ ձեր մեջ է, զոր Աստծուց մենուիք, ու դուք ձեր անձին դերը չեք, քանզի քնով ձախվարնվեցաք, ու ստիպարվորեցեք Աստված ձեր մարմիներուն ու հոգիներուն մեջ, որոնք Աստծո կպատկանին»։ Իբրև առարիչ, Աստված բոլոր մարդոց սեփականատերն է։ Ինչու? Որովհետև զիրենքը ստեղծեց։ Եթե ես աթոռ մշինեմ, այդ աթոռը իմս կլա, ես այդ աթոռին սեփականատերը կլամ։ Ինչու? Որովհետև ես շինեցի իմսը։ Այս առումով Աստված բոլոր մարդկության դերն է, սեփականատերը։ Մարդիկ Աստծո կպատկանին։ Իսկ կալով հավատացյալներուն, Աստված ոչ միայն անոնց սեփականատերն է ըստ տերձակարգական իրավունքով, այլ նաև փրկակործական իրավունքով, որով եթե անաբաշխարը Աստծո կպատկանի 100% հավատացյալը Աստծո կպատկանի 200%։ Որտեղ զինքը ստեղծեց, նաև զինք կրկեց։ Ինչպես եղավ, որ Աստծո պատկանեցանք, դեր Իսուս իրարյան քնով մեզ ձախարավ։ Սատանայի կպատկանեինք, բայց Իսուս մեզ սատանայի քերութենեն ազատեց ու իրը գրավ։ Շատ դարներրած շրաբարագի մվրա քերիներ գծախեին։ Հաճախորդ մկերիի մոտեցավ և սարդուն, որուն քերինես, մարմինս, մասսա, այսինքն միստր, Կարլին գպատկանի, բայց հոգիս ազատ է,
Որովհետև դեր Իսուս իր թանկագին արունով զայն փրկեց, պատասխանեց Մարտա. Ուրեմն, մեր սորվելիք առաջին ճշմարություն այս է, իբրև հավատացյալներ, մենք ալ ամբողջությամբ Աստծո հավատքանք, երբ մարդ գսենք, ամբողջություն կհասկանանք, հոգի, շունչ և մարմին. Հավատացյալներս պետք է ընդունենք այս բարձր ճշմարությունը, որ մենք մեր անձին դերը չենք, հոգևոր կյանքի շատ մտժվարությունները ասկե գծակին, որ մենք չենք ընդունիր, որ մեր անձին դերը չենք. Եթե այս բանը ընդունացել լայնք, շատ մհարցեր միտը լուծվեին։ Մեր սորվելի երկրորդ ճշմարությունը, քանի որ ամբողջությամբ Աստծո պատկանենք, պետք է ամբողջությամբ Աստծո նվիրվենք, քանի որ մենք մերը չենք, պետք է ամբողջությամբ Աստծո լսենք, որ մենք կուգդենք, ասկեր գոչենք ամբողջական նվիրում, Աստված գսետուն ինձիկ պատկանիս, բայց այդ չի նշանակեր, որ մենք ալ գհաստադենք Աստծո ուսածը։ Եվ անգելցը լալու համար ճշմարություն այս է, թե եվ Աստված գսե հավատացյալներ, որ թուն իմս ես շատ հավատացյալներ կան, որոնք իրենք զիրենք Աստծո գադարյալ սեփականությունը չեն նկատեր, ինչպես իրենց կյանքին մեկ մասը կդրամատրեն իրենց եսին, մյուս մասը կդրամատրեն աշխարհին, մյուս մասը մարմնին, մյուս մասը մեղքին, մյուս մասը սատանային, և կմնա բզդի մաս մնալ Աստծո։ Բայց այս չէ, ամբողջական նվիրում այս չէ, երբ Աստծո խոսքը գսե, թուք ձեր անձին դերը չեք, թուք ինձի կպատկանիք 100%-ով, հավատացյալնալ պետք է ասե այո, ով դեր, քանի որ այս է բարական, ես ամբողջությամբ հոգի, շունչ և մարմինս քեզի կնվիրեմ, քեզի կանցնեմ, ձերքս կքաշեմ ես ինձ մեր, այևս ես իմ վրաս խոսք չունիմ, կոնտրոլ, հագավիշիր չունիմ, ես կուգդեմ, թուն պիտի իշխես իմ վրաս, կու գանքդ, ինձի համար այո և ամեն պիտը։ Տասական, թադական շրջանակներու մեջ, որ եվ օրենք թուղթի վրա դե ջուր է գգոչվի, այսինքն այն ինչ որ կառավարությունը գսե, որ այսպես բիդվնես, այսպես է, որով երբ ասված գսե հավատացյալին, թուն ամբողջության իմս ես, ասիկա դե ջուր է, բայց ասիկա դե ֆակտո գլա, երբ ես հաստադեմ Աստծո ուսածը, եվ ասեմ այո, ով դեր, ես կհաստադեմ ու ուսածը, երբ գիտակցյամբ և հուշարությամբ, հիմա ես ինքս կուգդ գնեմ, հիմա դիկա գլա դե ֆակտո նվիրում։ Առանց այս նվիրման հոգևոր կյանքը չի գրնար իր նպատակին ծառայել։ Երբ Իսուս ինքսին ամբողջությամբ մեզի նվիրեց, ու երբ Աստված գմնդե ուսե թուք ձեր անձին դերը չեք, ինչպես գրնանք ասել, ոչ, մենք մեր անձին դերն ենք, և բոլոր դժվարությունները ասկե գծակեն։ Ավելի վերջ այս երկրորդներու մեջ, երբ տրամին կանք, պիտի տեսնենք, որ մեր տրամը մերը չէ, և ասկե շատ դժվարություններ գուկա, շատեր գսեն մեր տրամը մերն է, ինչպես գլա մերը չլա, երբ մենք աշխատինք, կհոգնինք, կկրնինք և գշահինք, ինչպես կոն գսես իմ տրամս իմս չէ, ճշմարություն այն է, որ մենք Աստծո պատկանենք և մեր տրամը Աստծո պատկանենք։ Եվ այս երկրորդություն մեջ հետևյալ նյութերու մասին ուսումնասիրություններ միտնենք ձեզի հետ։ Միտ նկատենք հավատացյալը ու իր başտահունքը, հավատացյալը ու իր մարմինը, հավատացյալը ու իր սպավումը, իր նյութական կործը, հավատացյալը ու իր դարանքները,
հավատացյալը ու իր ժամանակը, հավատացյալը ու իր տրամը երեք մասերով։ Այսօր քիչ մատեն ծեզի հետ խորհրդածինք հավատացյալը ու իր բաշտամունքը նյութին շուրջ։ Հոգևոր կյանքը բաշտամունքով կսկսի։ Բաշտամունքը հավատացյալին հացը, ջուրը և մաքուր օդն է։ Հավատացյալին լավագույն իր ցերը բաշտամունքով քոացում կգտնեն։ Ինչպես եղջերուն ջուրի բդակներուն կփափաքի, այնպես էլ իմանցս քեզի կփափաքի, ով Աստված, հոգիս ծարավի է, գենթանի Աստծո, երբ պիտի քամ ու երևնամ Աստծո առջև, Սալմոս 42:12. Այս է առողջ հավատացյալին զգացումները բաշտամունքի նկատմամբ։ Առողջ հավատացյալը թաքտի մեզ գսե գուրախանայի, երբ ինձ գսեին դերոջը դումը երթանք, Սալմոս 122:1. Երբ հավատացյալը գիրակե արդու բաշտամունքեն պացագայելու բաճաններ կպնդրե, վստահ գրնակ ըլլալ, որ հոգևոր կյանքը վտանգի մեջ է։ Իսկական բաշտամունքը Աստծո հանդիպել է, Աստծո ներկայության մեջ գնալ է, Աստված դիտել է, Աստված տեսնել է իր մեծության և բարեկամության մեջ, իր սկանչելի ստորոգելիներու մեջ, Աստծո հիանալ է, սկանչացումով, երկյուղացությամբ, երախտաբարության լեցվիլ է, և այդ բոլորին Աստծության տակ զինք պարապանել, զինք կովել, զինք օրհնել և բարձրացնել է, զինք բաշտել ու երկրպագել է։ Այս բաներով Աստծության տակ, երբ հոգով և ճշմարությամբ կգնանք Աստծո ներկայության մեջ և զինք կբաշտենք այս պայմաններով, քնական է, որ այս բաներով Աստծության տակ մեր սկայարանքները գրնան հուզվիր, ինչպես Գոմիդաս հուզվեցավ քիչ առաջ, և գրնանք գարկը բաներ ընել, օրինակ, գրնակ ցերկերնից վերցնեք, մեկ ցերկ կամ երկու ցերկ, ինչ որ Սուրբ Կրային է, առաքյալը գսարք ուզեմ, որ այր մարդիկ ամեն դեր աղոտ կնեն Սուրբ ցերկեր վերցնելով, առաջին Դիմիթյոս 2:8. Այս բաներով Աստծության տակ գրնանք գարկը բացականչներ ընել, օրինակ, հալելույա, praise the Lord, ամեն, պարտ դիրոջ։ Հին գնագարանի շրջանին բաշտամունքի ադեն կետ նամացություն գնեին, երեսի վրա կետին գպրվեին, կամ կետինը գհամպուրեին, երգրբակություն, երգիրը բակնել, կետինը համպուրել։ Վերջին անգամ, որ Բեյրութ գտնվի, գիրակի արդու վարի սենյակի մեջ աղոտքի բախուն, սոխումին եկած եղբայր մի ելավ աղոթելու, և երբ կեզ գերգրբակեն ըսավ, ձունգի եկավ, ճագադը կենին ըթրավ, երգրբակություն ըրավ, երգիրը բակնեց, ավա ելավ գայնեցավ, կործնագանով երգրբակություն ըրավ։ Իսլամները դագայուն գշարունագեն այդ տեսակ երգրբակությունը, բայց մենք հարաջտիմեցինք և Ամերիկայի մեջ այդ բաները այլևս հնացև կնկատվին։ Հավատացյալ մարդերական եկեղեցի մկնաց հոս Ամերիկայի մեջ, և երբ կարոզիչը գկարոզեր, և երբ գարկը բաներ սրդին գխոսեր, praise the Lord գսեր, բարձրացայն։ Դիգինմը, որ կովը նստած էր, չախորժեցավ այս բաներեն,
ինչպես որ շատեր չեն ախորժիր, որովհետև ասիկա պաշտոնականության հագարակ է, պաշտոնականության հետևողներ չեն ուզել, որ որևէ ցայն լսվի, այնպես որ եթե կնդասերը կեդին ինա, անոր ցայնը լսվի. Եվ համբերությունը հադավ եւ դարձավ այդ մարդուն ասավ, excuse me, but we don't praise the Lord in the Lutheran Church. Գներեք ասավ, բայց մենք պարտիրոց չենք սեր լուդերական եկեղեցվոմ մեջ. Քիչ մանդին ուրիշ անդամ ասավ, of course we do, it's on page 19. Անշուշտ է ասավ մենք պարտ գուդանք, դաս իններորդ էչկին վրա գանմակրին կրված է. Արիքիդություն, այս եկեղեցին մեջ մենք Աստծո պարտ գուդանք. Եվ եթե մեկը պարտ դիրոչ ասե, ծարայությունը մատուցած կլա Աստուծո, սխապանը ռած չլար։ Եվ այդ պարակային, բետ չէ այդ պանը ասորին թարնակ և ձեր նայվացքով զինք հանդիմանեք։ Եղբայրներ քույրեր, ասպան ձեզի հիշեցնեմ, որ պաշտամունքին վրա հսկել ձեր կործը չէ, խորիդին կործն է։ Եթե մեկը սխալ պանը գնե պաշտամունքին, խորիդին բարդականություն և առանցաշնորհն է զինք դեսնել և ասել, որ այդպես միներ։ Բայց դուք իրավունք չունիք մեկը, որ Սուրբ Քրային պանը, մանավանդ երբ Սուրբ Հոգին մեզ գմղե այդ պաները ընելու, որևէ մեկը իրավունք չունի զինք արգելելու։ Մենք սկացական վիճակներու չենք հավատար։ Մենք չենք հավատար, որ սկացական վիճակներով հավատացյալը գրնա Սուրբ Հոգին նեցվիլ, ասկա փորովին սխալ պանմն է, բայց Սուրբ Հոգին սկացական վիճակներ գուտա, եվ ետ այդ վիճակը Սուրբ Հոգին գդրվի, մենք պետք է հնասանդրինք և պետք չէ զսպենք, ոմանք Սուրբ Հոգին գարաշնորթվին գարտն պաներ ասելու ունելու, բայց գսեն ինչ մի լսեն մեր շուրջինները, ուրեմն լուր գենան և գզսպեն, այսինքն Սուրբ Հոգին մղումին հագարակ գգենան, ասկա լավ չէ, ասկա սխալ է։ Պաշտամունքը միայն փառապանություն չէ, պաշտամունքը նաև Աստծո սրբության լույսին տակ մեր հոգևոր վիճակը դեսնել, անձնակնության ենթարկվել, խոստովանել է, սրբակրվել է։ Ամեն պաշտամունք նորոգվելու և նվիրվելու արիթմը պետք է ըլլա։ Պաշտամունքի մեջ քեզոք գնալ չի գա, բոլորս մասնակցողներ պետք է ըլլան։ Եվ ինչ լավ գլար, եթե պատկամին չանցած սրդափուխ և բարձրացային զուրկ պարապանական մի քանի աղոտներ ըլլային, պաշտամունքի հոգին մեջ եղողներ ու գողմ է, բայց չեմ գիտեր, թե ինչ աստյան հասած է այդ ժամանակը, որ գրնանք այդպեսն է։ Ես վստահ պետք է լամ, որ գամավորներ պիտի գտնվին այդ պան անելու և երկայն ժամանակ պիտի չսպասենք, որ եղբայրը կամ քույրը վերջապես որոշե խաչի համար գարչ աղոտք մտնել։ Եվ նաև, երբ զուտ պարապանական աղոտք ասենք, և մեր ժողովուրդը բետ գունին ասիկա սորվելու, զուտ պարապանական աղոտքը զուտ պարապանական աղոտք է, մեջ երբեք խնդրանք չլար։ Նպատակը Աստված բարձրացնել, Աստված պարապանել, զինք մեծնել, զինք պաշտել և երկրպագել է, խնդրանք երբեք չլար։ Որով երբ այդ երկու պաները պատրաստ լան, մենք ալ պատրաստ պիտը լանք,
այս պաշտամունքներեն պատկամեն առաջ պաշտամունքի ընթացքի նսել հիմա զուտ պարապանագամ աղոտներու քիչ մը ժամանակ դանք իրենց սրդերեն պխողներ թող իրենց ծայները բարձրացնեն աստծո կահուն և զինք պատվեն և պարապանեն հուսանք միդիկա այն հորը։ Պաշտամուկը նաև մեր միտկեր ու սիրդերը միտը պատրաստե աստծո խոսքին մատագարարության համար։ Ձեզի պան մի եվս եմ, եթե ավադացյաներ պատրաստության կան պաշտամունքին, եթե իրենց դուներու մեջ իրենց խոքիները պատրաստեն այս պաշտամունքին համար։ Եվ եթե մեր պաշտամունքը հոգվով և ճշմարության ըլլա, ձեզի կվստահեցնեմ, որ մեր մեջ գտնվող անապաշխարները առանց մեր ըսկալուն այս թրներեն ավաշխարած դուրս միգերնեն։ Եվ ասիկա աստծո հոգին միտանե, մենք պիտի չնենք։ Բայց մենք աստծո շնորհքով այնպեսի մտնոլորդը պիտի ըստեղծենք այս սրային մեջ, որ այդ մտնոլորդի մեջ Սուրբ Հոգին պիտի թպչի թե մեր սրդերուն և թե ալ անավաշխարներով սրդերուն և զանոնք պիտի պրգե։ Ավոթենք, որ այդպես ըլլա իր պարքին համար։ Բարք մեր երկրանդիվ 156-րոտ երկիտիվ 156, երկեք մի ագարաչին և վերջին համարը, վերջին համարը ոտիտիվ 156. Աստվածը ձեզ փոլորովին սուրբնե, և ձեր փոլոր ոգին, շունչը և մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ադենը։ Հավատարիմ է ան, որ ձեզ գանչեց, որ պիտի գադարեալ իր կարգին համար։ Ամեն։